Հայաստանում ասում են, որ գումարները ուղարկում ենք Ադրբեջան, որպեսզի նրանք այդ գումարներով Հայաստանի վրա հարձակվեն, նույն խոսույթը Ադրբեջանում կա։ Ես գիտեմ եւ տեսնում եմ նաեւ եւ տեղեկանքներում եմ տեսնում, որ մեկնաբանություններ կան, որ Ադրբեջանը դիզվառելիքը եւ բենզին ուղարկում է Հայաստան, որ այստեղ տանկերը եւ մնացած զինտեխնիկան լիցքավորեն եւ հարձակվեն Ադրբեջանի վրա։ Բայց մենք պետք է արձանագրենք, որ թե Հայաստանի, թե Ադրբեջանի դեպքում դա արդեն խոսույթ է, որը այսօրվա իրողություններում իրողությունների հետ չի համադրվում, եւ ես սա հենց այս նկատի ունեմ, մյուս կողմից մարդկանց մեղադրելու էլ չի, որովհետեւ այն տրամաբանությունը, այն անիվը, որ պտտվել է 35 եւ ավել տարիներ, հələ 35-ից ավել, ինքը ուղղակի մի գործողությամբ, մի լծակի, մի արգելակով հնարավոր չի կանգնեցնել։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։